Բրազիլիան արդեն իշխանությունը հաստատել է իր մասնակցությունը մարտաճարի վերահսման եւ միռոն օրնակի արարողությանը։ Դուք ասացիք, որ քանի որ Նիկոլ Փաշինյանը մասնակցում է, չեմ գնա։ Խմբակցության ֆրակցիայի ղեկավար Սերյան Օհանյանը քիչ առաջ ասաց, որ կաշկանդվածություն ունի այդ միջոցառմանը գտնվելու, հատկապես որ Նիկոլ Փաշինյանը լի այդտեղ։ Ինչ կարող եք ասել։ Եվ կարճ մենակ մի լրացումերի, բայց ձեզ հրավիրել են։ Ես իմ դիրքորոշումը հայտնել եմ։ Ես հայտնել եմ ձեր լրատվականին տված հարցազրույցում, դրան ավելացնելու որևէ բան չունեմ, բան չի, ամեն օր դրա մասին մեկնաբանություններ չեմ տալու, չեմ ասելու, ասել եմ, ինչ որ ասել եմ, իմ դիրքորոշման մեջ փոփոխություն։ Արդյոք վիրավորական չէ, որ Մայրաթորից հրավերներ են ստացել միայն ֆրակցիայի ղեկավարը և ևս, ինչպես Սերյան Օհանյանն ասաց, մի քանի հայտնի պատգամավոր։ Ինձ համար վիրավորական է, վիրավորական չի, ես ասել եմ էլի, որ չեմ էլ պատրաստվում գնամ, այսինքն կարան նենցա, որ եթե ցանկություն ես, կարաս գնասել, բայց ես բազմաթիվ անգամներ իմ դիրքորոշումը հայտնել եմ մարդիկ, որոնք որ եկեղեցու դեմ արշավ են սկսել, են մարդիկ, որոնք որ հենց գալու օրվանից ասում են նոր Հայաստան, նոր հայրապետ, ու գիտեք, ես ամբողջ ընթացքում չասեմ էլի մանրամասը ինչեր են արել այդ մարդիկ, այդ մարդիկ դեղ չպտի լինեն և վերջ, այդ այն դիրքորոշում։ Իսկ եկեղեցին։ Անկախտանից ես կգնամ, մեր պատգամավորներից մեկը կգնա, չի գնա, իրենք պտի տե չլինեն, այդ այն մաստը, ամբողջ իմ մաստը էտա, որ իրենք պտի չլինեն մի տեղ, որի դեմ իրենք տարիներ, ամիսներ շարունակ, ամենալկտի ձևով, ամենակեղտոտ ձևով արշավ են։ Դե իրենց հրավիրել։ Բայց դուք ֆրակցիայի ներսում քննարկում ունեցե� Պարոն Դանելյան, Շիրակի թեմի առաջնորդին ես վստահ եմ, դուք տեսել եք Գիրանցում, Սարդարապատում, Փողոցում, ու ինչ տպավորություն ստացաք իր այս վերջին հայտարարությունից, որ ասում էր եկեղեցին չի էլ աջակցել շարժմանը, ինչ հակասություններ կան այդ հայտարարությունների և նրա նախկին դիրքորոշումների մեջ։ Ահ, ես կարծում եմ, որ այն թեզը, թե եկեղեցին քաղաքականության մեջ չի մտնում, չի խառնվում, եթե եկեղեցին պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Մենք էլ ենք դա ասում։ Ինչ այդ։ Եթե դու պահանջում ես հրաժարականը, ասեն դա քաղաքականության մեջ։ Եվ ես կարծում եմ, որ դա նորմալ ոչ թե մեր։ Չէ՞։ Մարդիկ եկել միացին, ինչ այդ։ Աջակցություն է, թե աջակցություն չի։ Ես կարծում եմ աջակցություն է։ Բա ինչ է զատնի դրել։ Ես գիտեք ինչ, ես այդքան էլ տենց մեծ առումով տենց ինչ-որ ականավոր քաղաքական գործիչ չեմ, ես ինձ քաղաքական գործիչ էլ չեմ համարում, քաղաքական գործիչ էլ չեմ համարում, բայց ես կարծում եմ, որ ես քաղաքական դաշտը խորը կամ ամբողջ ես դաշտը խորը բուժման կարիք ունի, ես չգիտեմ, ես մի բան գիտեմ, եթե ամբողջ մեր, չգիտեմ, զինվորական կլինի, քաղաքական կլինի, ինչու՞ չէ, նաև եթե մենք մի բանի մասին խոսում ենք, ասում ենք, եթե մենք ասում ենք, որ երկիրը կործանվում է, գնում են, դրան համապատասխան քայլեր պետք է ձեռնարկվեն, այ հաջողության գրավականն էլ հենց դա է սիրելի փայլակ, որ ամեն մեկը ինչ որ ասում է, դրա տերը լինի, ամեն մեկը ինչ որ խոսում է, դա հետևական քայլերը լինի դրանից հետո, խոսելուն գործը հաջորդի։ Ասում են իշխանապահության բան չկա, հեռանկարի չկա։ Այսինքն մենք փաստում ենք, որ թուրք-ադրբեջանական տանդեմը սպասարկող, շահերը սպասարկող իշխանություն է Հայաստանի ղեկին, մենք ասում ենք, որ ապազգային հակաեկեղեցական, հակապետական իշխություն է, հետո ասում ենք, շանս չկա հնարավորություն, ես մեկ անգամ ևս կրկնում, սա ազգային ազատագրական պայքար է։ Ազգային ազատագրական պայքարի մեջ մասնակցությունը պետք է ունենան, հոգևորականից, զինվորականից, մշակից, բանվորից սկսած, մինչև չգիտեմ, ով որ մասնակցության տեր մարդուս մասին։ Եվ հիաստապած եք արդյոք Միքայել Աջապարյանից։ Ես չեմ ուզում տենց գնահատականներ հնչեցնեմ, համենայն դեպս նաև տարբերություններ շատ կան էլի մեր և իշխանականների խոսուտ, ես հայրաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ եմ, բայց ես նաև ուզում եմ ասել, բոլոր են մարդկանց, անուններից վերացարկվենք էլի, բոլոր են մարդկանց, որոնք որ ժամանակին տեսակ այդ կարծիք են հայտնել, խնդրում եմ բարի լինեն այդ
կարծիքն ու տեսակետը միջևերջ առաջ տալու։ Պարոն Դանելյան, չէ լինելու պարոն Դանելյան։ Չի հայտարարվել ինչ անելու։ Միայն ասել հայտարարվել է, որ հավաքում են։ Այսինք ինչ է, ծրագիրն եք ուզում մանակ իր ծրագիրը անել։ Այսինք հավաքվել է։ Ձեր կարծիքով ես տեսախցիկների առաջ, ու ես ամի հատ հանեմ թուղթը, ծրագիրը, պլանը, ներկայացնեմ մի հատ։ Այս ծրագիր, թե էլի մարդկանց ուղարկելու է։ Ո՞վ է ուղարկել տուն։ Այն օրը մայիսին։ Էս ինչ ԿՊ-յական բան խոսույթ, ուղարկեցիք դուք, ուղարկեցիք տուն, ուղարկում են տուն, վերջ տվեք այդ ամեն ինչի, այդ ձեր ցավը տան։ Ո՞վ է տուն գնացել։ Սպազան տուն է գնացել։ Ես տուն եմ գնացել։ 100,000-ավոր մարդկանց մասին։ Ո՞վ է գնացել տուն։ Դե տուն չգնային, ո՞վ ասել, ո՞վ, ոչ մեկ չի հայտարարել որ տուն գնան։ Պլան, ինչ պլան։ Փողոցներ ենք փակում, բայց արդյունքը չտեսանք այդ փակված փողոցների։ Այդ որ մեկ ու փողոց էլ դուք փակեք, արդյունքը կտեսնեք։ Ես շաբանում եմ, չեմ։ Դե երկինն է վիճակում, որ պետքա դուք էլ փողոց փակեք, որ այս ապաշնոր իշխանություններից ազատվեք։ Թե չէ, ամեն մեկը խոսալով չի ստացվել, որովհետև բավարար ուշ եւ ջանք չի գործադրվել։ Այն նույնը խոսում եք, չէ՞, հիմա երևույթներից եք, չէ՞, խոսում։ Մարդկանց գործն ու խոսքը պետք է իր այդ համապատասխան։ Այն ժամանակ, երբ որ մեր գործն ու մեր խոսքը իր չի համապատասխան, այն ժամանակ կգա կմեղադրեք մեզ։ Իշխանության դեմ ձեզ ամիսների ընթացքում փողոցար փողոց բակար բակ հսկայական աշխատանք արել մանդանոցից գիշերը գնացել ենք համակարգ ստացա առավոտը դուրս եկե պայքարի։ Չի կարելի այդքան բանալել 2026-ի խորհրդարանական ընտրությունը։ Սա կարող է մի օր մեզ ավարտվի, մի ամս մեզ ավարտվի, մի ժամ մեզ ավարտվի։ Ժողովրդի գիտակցությունը պետք է փոխվի, ես քաղաքական դաշտի ես բանը պետք է փոխվի, որ ամեն մեկը չպետք է հիմիկվայինս արդեն սկսի նախատրական բան։ Նիկոլ Փաշինյանի հետ նորից եմ կրկնում, պետք է քայլես եւ գործես իր այս ինքը, տեսեք ինչ ոչով է գործում այս մարդը։ Այս մարդը գնացել է հիմա պարս ակնհայտ ցույց է տալիս, որ այս մարդը իր գնացել է խնդրել է Էրդողանին, գնացել է Էրդողանի գրքերը գիրքը խտել է ուրախ ժպտալով, որ այն ժամանակ որ Արցախը կործանում էր, ասում էր էթնիկ զտում ցեղասպանություն չկա։ Բայց հազարավոր գերեզմանները որտեղից են, որ էթնիկ զտում ցեղասպանություն չկա։ Բայց այդ ինչի արդյունք է։ Բաշկի քրոմի ստատուտ են կընդունելու, էսա պատասխանատվության են կանչելու, էս են կանել, ամեն օր ձեր են առնում ես։ Մեր արժանապատիվ, ձեր արժանապատվությունն էլ է խոցված իմներ։ Ես էլ չեմ արժանապատիվ կարում ապրեմ իմ երկրում, որևէ մի գիտակից մարդ այս երկրում արժանապատիվ չի ապրում եւ չի էլ ապրելու, անընդհատ կորուստներ ալնելու, անընդհատ։ Պարոն Դանիյան, բայց կարծիքներ կան էլի, որ ասում են Նիկոլ Փաշինյանը արդեն վաղուց քարոզարշավ սկսել է իր այցերը եւ այլն, ասում են դրա մասին։ Այո, այո, Նիկոլ Փաշինյանը ճիշտ է նշում, քարոզարշավ ասկսել։ Նյու Յորքի այդ փողոցները, որ չափչփում են, ես ինչ են անում, ուտելուց նկարվում են, հեծանիվ քշելուց նկարվում են, քնելուց նկարվում են, ուրախ երջանիկ, ինչ ասում, քարոզարշավ են սկսել, հա։ Ձեր հարցազրույցներից մեկում դուք Սուրեն սա չէ, Սուրենյանցին եք անդրադարձել ընդդիմադիր դաշտում, այնքան շատ են դիրքավորված, որը երեք իր հարցազրույցներից մեկում ձեզ եւս անդրադարձել է եւ նշեց, որ ինչի փոշիացրեցիք այն գաղափարը, որի շուրջ համախմբվել էին, որ պետք է ընդդիմադիրները իմպիչմենտի գործընթաց ստեղծեին եւ դա չարեցին, եւ ընդհանրապես հատիկ-հատիկ պատասխանատվության կանչելը, դա ինչ մեթոդ է իրենից ենթադրում, որ դուք հայտարարեք։ Եվ ոնց որ պարակտում կա նաեւ ընդդիմադիր դաշտում։ Ես ուզում եմ, ես նախ առաջին հերթին ուզում եմ ասել, որ ես պրոբլեմ չունեմ որևէ մեկի հետ անձնապես։ Ընդհանրապես, եթե մենք միջոցառում ենք անում, օրինակ, համալիրում միջոցառում արեցինք, չէ՞, մարդիկ փոխանակ մասնակցեն, տարբեր մարդկանց նաև առաջարկներ աղես Սուրբաննայում ելույթ ունենան, նաև իրենց գործով ապացուցեն այդ շարժմանը, այն որ ասում եմ մի կաթիլ ջուր տան, մի հատ, չգիտեմ, էլի, մի բանով ավելացնեն այդ շարժմանը օգուտ տան, այսպես ասած։ Հիմա տարբեր տեղերից փորձում են հարվածել շարժմանը։ Ինձ համար դա անընդունելի է։ Ինձ համար դա անընդունելի է։ Խնդիրը հետևյալն է։ Մենք հիմա իմ գնահատմամբ ամեն մեկը քաղաքական տարբեր գործիչներ իրենց համար թիմերի փնտրտուկների մեջ են Նիկոլ Փաշինյանի հետ ընտրություններին մասնակցելու։ Այն որ ոնց որ ասում եք, Նիկոլ Փաշինյանը ընտրություններին պատրաստվում։
Իմ մոտ կոնսենսուս չկա, մեր մոտ կոնսենսուս չկա։ Ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Ինչ կոնսենսուս, այդ ձեր ցավը տանեմ։ Երկիր այս վիճակով, այսքան մարտահրավերներ, այսքան խնդիրներ, դու մի տարի առաջ, մի տարի հետո երկիրը ունենանք, ինձ համար էլ անընդունելի, այդ ձեր ցավը տանեմ։ Պետք է այդ ուղեղներից հանեն այդ բանը, գան համախմբեն, ոչ թե ամեն մեկը իր, ասենք սենց ասեմ, էլի խնդիրներ իհարկե կան շարժման մեջ, պրոբլեմներ իհարկե կան շարժման մեջ, բայց բացի համախմբվելուց, բացի մեր միասնական դիրքորոշումը հայտնելուց, հենց Նիկոլ Փաշինյանի ուզացնել էտ այդ պարակտումը մտցնելը, ես ընդամենը ասել եմ, այդ պարակտումը մտցնելու տեղը, այդ որ անդադ խավարը անիծում եք, ամեն մեկը մի հատ լույս վառեք, այդ լույս վառելը չեմ տեսնում, գնացեք այդ մարդկանց բոլորին անուններից դուրս գանք էլի, հացրեք այդ լույսը վառող կա և ինչ են անում այդ մարդիկ։ Շնորհակալություն։